կա որևէ մի գրակով, որ կարող ասի, որ ես երբևէ իրան վերջել կամ ինչ որ մի բան այնպես մեկնաբանություն չի։ Ես հասկանում եմ շատ, բայց մոտ ֆորս մաժորային վիճակը մարդիկ չգիտենք ինչի համար են այստեղ, մեկը մի բան է պահանջում։ Մարդիկ ինչ չգիտեն, մարդիկ ու իրենք պահանջները ամենի պահանջով ներկայացրած պահանջները ներկայացրած։ Ավել բան չեմ խոսելու, ժամանակ ունենանք դեռ ես ինքս իմ մեջ դեռ չեմ հաղթարել այն հոգեբանական իրավիճակը, որ կարողանամ լրագրողներին ամենուր բարձ խոսել, ասել ինչ է կատարվել եւ այն ամբողջ դժոխքը, որի միջով Արցախի ժողովուրդը անցել։ Խնդրում եմ հիմա որևէ մեկնաբանություն, որևէ բանի մասին չեմ խոսում, ժամանակ ունենանք դեռ առաջիկայում խոսել։ Ներսում որևէ քննարկում, ես դեռ եմ կանգնած, չեմ խոսում, չեմ կարող։ Ես ուրիշ տեղ եմ կանգնած։ Պարստականյան ընդամենը երեք օր առաջ են այսօր հավաքվածները փաստաթուղթ ներկայացրել, այսօր պետք է պետնախարարը ժամանակ է տվել երրորդյա, որ ասի պետնախարարի կտեսնեք կհարցնեք, ցիկ սա պատասխանելու են, թե ֆինանսների նախարարների, թե պաշտպանության նախարարի, համակարգված աշխատանք, ոչ ժամկետը դրված էր այսօր պետք է պատասխանեք, ոչ դուք պետնախարարի ուղղենիք հարց ու ուղում եք ինձ, դուք պետնախարարը պաշտպանվեց որպես իրավիճակի մասնակից ես հիմա որ թողնեմ ու հեռանամ, անհարգալից չէ ձեր նկատմամբ։ Մի արեք, ես խնդրեցի, որ ես կխոսեմ, կխոսենք տարբեր թեմաների մասին առաջիկայում, բայց Պարոն Ստեփանյան, ամենայն հարգանքով, թե ձեր զգացածի նկատմամբ, այնուամենայնիվ մենք միայն ձեզ ենք կարողանում գոնե հանդիպել եւ որևէ հարց ուղղել, քանի որ մյուս պաշտոնյաները ամբողջապես ուղակ են ու մենք չենք հասկանում այսքան արցախցիներ, որոնք այստեղ են, ինչ պիտի անել։ Այդ մարդիկ դիմում են լրատվամիջոցներին, լրատվամիջոցը դարձել է այդ մարդկանց համար ձեր հետ կապող խոսափող։ Լրատվամիջոցը միշտ եղել է եւ հիմա էլ է, բայց այնպես չի, որ այդ մարդը ինձ հետ կապելու համար լրատվամիջոցը եւ կամ Արցախի նույն դիտ հաստատությանը էլեկտրոնային որևէ միջոցով հասանելիությունը վերածվել, ոչ, կա շարունակում է հարկալինել։ Ես լծակում եմ Հայաստանի Հանրապետությունը որևէ պետական մարմնի առաջ խնդիր բարձրացնել։ Ես կարողանում եմ որոշակի իրավական խորհրդատվություն տրամադրել կամ ուղղորդել ՀՀՄԱԿ-ի պաշտոնին։ Սա է այն գործառույթը, որ մենք պահպանել ենք։ Ինչ պարտություն ունի պետականը։